Չ ստիկ, պստիկ. Դա շտիմոք կերթակեղ, ուր բարեկամ տանում մկան հալ ու վաղթ կհարցու. Իմալի կսանամեր, ճժեր սալամատին, բողազուրան ստեղն է, ուրիշ ինչ խեր հարցում. Խեր ու բարին վրկու ճժգներում, մեր հալ պարկ ասու շատ աղեկ է. Աստվածաշեն մեր աղի տուն էղնի, ծորնի հադիկ հացի պշուր, ճրակու, շատ հեղ շակրի գդոր, մեր սեղան սուֆրի վրեն անպակաս է. Աբա հորին ճժերու հերասրանք չկա, դուլ է ինչ որ շոբի հիվան դեղնիս, շատ պզդիկ գերևասի մաչկին, շատ պզդիկ. Դեր խոսք չվեր չացուցերեր, կատվի պամպեն գիչնա գլխուն, կենը ճստ, տանու մուկ ծգուց ծեն գիդա, ողորմած հոգի կավոր կուր, աշտե, էդ ճստիկն է էրիզիսի պստիկ,